հարությալին։ Փառք հրաշափառ հարությանդ, Քրիստոս, մահու և կյանքի իշխան։ Փառք փառավորյալ հավիտենականությանդ, Քրիստոս, քերեզմանը քերեզմանի մեջ թաղող, դիրակալ։ Լույս ճշմարիտ Քրիստոս, քուչեր մաքին ճարակհայտներովդ, այրե մեր մտքի և հոգիի հորիզոնին վրա, դարագույսի կուտակված մթին ամբերը, ութող հարությանդ հույսը մեր անմահության ապավենը դառնա։ Փառք բերճափայլ հարությանդ, Քրիստոս, կյանքի վեմ քար աշխարհի։ Տեր Աստված, հաստատե ու հիմնե մեզ այն ամրակուր վեմին վրա, որ մրրկանման թշողքն իսկ չկարենա շարժել մեզ, ու լույսըդ սփրե մեր հույսի ճանապարհին առջև, որպեսի հստակ տեսնենք մահվան հուսադու ապունքը։ Ով դեր, վերակենդանացուր մեր մեռած սիրտերը, ու աստվածային հարությանդ հույսով մեր մեջ են հարուցե թաղված սերը, ու մեր մարդկային փարոյական կյանքին աղբյուրը դարձուր զայն։ Դեր, խնայե մեր կյանքերը, ողորմե մեզի և քթա մեր վրա, ու բահե մեր հոգիները քու երկյուղիդ ու շնորքիդ մեջ։ Շնորհե մեզի հույսի ու հավատքի հաղթանակը, որպեսի հոգիով հարություն առնենք։ Ով դեր, առանց քեզի կյանքը խավար է, կյանքը չունի երկ, կյանքը չունի կյանք, ուստի առանց քեզի կյանքը մահ է։ Դեր, զորացուր մեր տկար կամքերը, որպեսի մահվան չլադի չարվածներուն տակ միապերան քոչենք, ուր է ով մահ քու խայթըդ, ուր է քերեզման քու հաղթությունդ։ Հավիտյանս ամեն